Սուրբ Հովաննես Արաքյալի և Աստվածաբան ավետարանչի հայտնությունը, գլուխ 10-րդ, հրեշտակը և գրքույկը։ Տեսա նաև մի այլ զորավոր հրեշտակ, որ իջնում էր երկնքից, ամպի մեջ փաթաթված և իր գլխին ծիածան, և նրա երեսը նման էր արեգակի, իսկ նրա ոտքերը հրաղեն սյուների, և նա իր ձեռքում ուներ մի բացված գրքույկ։ Նա իր աջ ոտքը դրեց ծովի վրա, իսկ ձախը ցամաքի վրա, և աղաղակեց բարձր ձայնով, ինչպես մռնչում է առյուծը։ Եվ երբ աղաղակեց, յոթ որոտները թնդացին իրենց ձայներով, և երբ յոթ որոտները թնդացին, ուզում էի գրել, բայց երկնքից լսեցի մի ձայն, որ ասում էր, «Ծածկիր, ինչ որ խոսեցին յոթ որոտները, և մի գրիր»։ Եվ այն հրեշտակը, որին տեսել էի, և որն իր ոտքը դրել էր ծովի վրա, իսկ մյուս ոտքը ցամաքի վրա, իր աջ ձեռքը բարձրացրեց երկինք, նա երթվեց նրանով, որ հավիտյան կենդանի է, որ ստեղծեց երկիրը, և ինչ որ կա նրա մեջ, թե այլևս չկա ժամանակ, այլ այն օրը, երբ յոթներորդ հրեշտակը իր փողը հնչեցնի, պիտի կատարվի Աստծո խորհուրդը, որ ավետարանվեց իր ծառաների, մարգարեների միջոցով։ Եվ այն ձայնը, որ լսել էի երկնքից, դարձյալ խոսեց ինձ հետ և ասաց. «Գնա, առ այն գրքույկը, որը բացված իր ձեռքում ունի հրեշտակը, և կանգնած է ծովի ու ցամաքի վրա»։ Եվ ես գնալով հրեշտակի մոտ, նրանից խնդրեցի գրքույկը, և նա ինձ ասաց. «Արսա և կեր, և քո որովայնում դարն պիտի դառնա այն, իսկ քո բերանում քաղցր ինչպես մեղր»։ Եվ հրեշտակից վերցրի բացված գրքույկը ու կուլ տվի, և իմ բերանում մեղրի պես էր այն, իսկ երբ կերա, իմ որովայնը դարձավ դարն։ Եվ հրեշտակն ինձ ասաց. «Պետք է, որ դու վերստին մարգարյանաս ժողովուրդների, այլ ազգերի, լեզուների և երկրի թագավորների մասին»։